տարբերաբար հնչեցնում են նույնիսկ քաղաքացիներ, ովքեր ճանապարհին մոտենում են, ասում են, որ դուք ասում եք, գործընթացը, որ տանում է Փաշինյանը, հակաիրավական է, այսինքն Փաշինյանը իրավունք չունի Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից Ադրբեջանին նվիրել Հայաստանի Հանրապետության տարածքի մասը կազմող ուրեմն տարածքները, գյուղերը, ինչպես իրենք անվանում են անկլավները, եւ ինչպիսի է դեպքում, եթե հանկարծ այդպիսի որոշում է կայացնում, ինչպիսի հետևանքներ կարող են լինել։ Եթե մենք ելնում ենք սահմանադրությունից եւ Հայաստանի օրենսդրությունից, ապա ցանկացած, ինչպես ես արդեն նշեցի, տարածքի փոփոխություն պարտադիր պետք է դրվի հանրաքվեի։ Դա նախատեսված է սահմանադրության 204 հոդվածով, որտեղ հստակ նշվում է, որ սահմանի փոփոխության հետ կապված պետք է անցկացվի հանրաքվե։ Հանրաքվե անցկացնելու համար ընթացակարգը հետևյալն է. Պետք է Հայաստանի Հանրապետության կառավարությունը դիմի ազգային ժողովին սահմանի փոփոխության հետ կապված եւ խնդրի, որ ազգային ժողովը համաձայնություն տա, որպեսզի այդ հարցով անցկացվի հանրաքվե։ 204 հոդվածի երկրորդ մասում ասվում է, որ ազգային ժողովը այդ կառավարության առաջարկին հավանություն է տալիս պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնության։ Եթե ազգային ժողովը նման համաձայնություն չի տալիս, ուրեմն Հայաստանի Հանրապետության այսօրվա մեր օրենսդրությամբ ֆիքսված տարածքից, ընդգծում եմ, այսօրվա օրենսդրությամբ ֆիքսված տարածքից, այլ ոչ թե ինչ-որ ՀԽՍՀ տարածքից, որևէ տարածքի որևէ փոփոխություն չի կարող կատարվել։ Եթե ազգային ժողովը համաձայնվում է կառավարության առաջարկին, ապա դա նշանակում է, որ խնդիրը դրվում է հանրաքվեի, այսինքն ազգային ժողովի համաձայնությունը դեռ չի նշանակում, որ այդ տարածքները անցան մեկ այլ պետության։ Եվ հանրաքվեի դրվելու ուրեմն ժամանակ, հանրաքվե դնելու ուրեմն ժամկետը, հրամանագիրը ուրեմն արձակում է Հանրապետության նախագահը, եւ որպիսի հանրաքվեյում դրված հարցը հավանություն ստանա, անհրաժեշտ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առնվազն 1/4-ը համաձայն լինի այդ սահմանների այդ տարածքային փոփոխության։ Միայն այդ պարագայում օրինական ձևով հնարավոր է Հայաստանի Հանրապետության տարածքը փոփոխության ենթարկել։ Տարածքի փոփոխությունը չի նշանակում միայն տարածքի նվազում, կարող է նաև տարածքի ավելացում նշանակել, նույնը վերաբերում է նաև այդ հակառակ տարբերակին։ Բայց ամեն դեպքում, եթե մենք ելնում ենք նրանից, որ Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն է, ունի իր սահմանադրությունը եւ օրենքները, որևէ այլ տարբերակ գոյություն չունի, որևէ մի տարածք հանձնելու այլ պետությանը առանց այդ ընդհանրակարգերը պահպանելու։ Սա է նախատեսում սահմանադրությունը։ Հիմա մյուս հարցը, թե այդ ամենը կկատարվի, թե չի կատարվի, արդեն քաղաքական հարթության խնդիր է։ Իմ խորին համոզմամբ Փաշինյանը ամեն ինչ անելու է, որ դա չլինի, որովհետև ես չեմ կարծում, որ եթե այդ խնդիրները դրվեն, այդ խնդիրը դրվի հանրաքվեի, հանկարծ ժողովուրդը որոշելու է, որ պետք է հանձնել այդ տարածքները։ Եվս մեկ հարց շատ կարճ, պարոն Պողոսյան, սահմանադրության դրույթները չպահպանելու դեպքում, ասացինք, որ չենք կարող ասել, արդյոք կպահպանվի սահմանադրության պահանջները, թե ոչ, քրեայիրավական հետևանքները, որովհետև որևէ մեկին չթվա, որ խախտելով սահմանադրությունը կարող է որոշել Հայաստանի եւ հայ ժողովրդի ճակատագիրը եւ հետո հանգիստ ապրել։ Մենք ունենք քրեական օրենսգիրք, քրեական օրենսգիրքը պետական դավաճանության համար խիստ պատիժներ է սահմանում։ Ասեմ ձեզ, որ կա նաև համապատասխան նախաձեռնություն, որպիսի ուղղակիորեն քրեականացնեն Հայաստանի Հանրապետության անունից այն քայլերը, որոնք ուղղված են Արցախի Հանրապետությունը այլ պետության ճանաչելու հետ կապված։ Եվ ես կարծում եմ, որ եթե Հայաստանի այսօրվա իշխանությունները գնան այդ ճանապարով, բնականաբար իրենց իշխանության մնալու պարագայում որևէ դատախազություն, որևէ քնչական մարմին այդ դրույթներին չի հետևելու։ Մենք դա բազմիցս տեսել ենք, մենք հասկանում ենք, որ այսօր եւ դատախազությունը եւ քնչական մարմինները ընդհանրապես կցորդեն այսօրվա կառավարության ու վարչապետին։
Բայց դա իրենց միևնույն է, հետագայում պատասխանատվությունից չի ազատելու, եւ ես կարծում եմ, որ խնդրի լուծումը կարող է միայն լինել մեր հանրության կողմից քաղաքացիական անհնազանդության միջոցով ամեն կերպ պայքարելով, որպիսի եթե նման գործընթաց իսկապես տեղի ունենա եւ Փաշինյանը գնա համապատասխան չակերտների մեջ կոչված խաղաղության պայմանագրի ստորագրմանը կամ սահմանազատման այդ պայմանագրում նախատեսի Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխություն, ապա պետք է ամեն միջոցները գործադրել, դա վերաբերում է եւ քաղաքական կուսակցություններին, եւ հասարակական կազմակերպություններին, եւ ցանկացած սրտացավ ու հայրենացավ ու հայրենիքի ճակատագրով մտահոգ քաղաքացիներին, որպեսզի նման գործընթաց թույլ չտա։ Սահմանադրությունը ինչի համար է։ Սահմանադրությունը նրա համար է, որպեսզի համակեցության կանոններ ստեղծի տվյալ պետության տարածքում, եւ սահմանադրությունը այդ հիմնարար կանոններն է միայն նախատեսում։ Եթե այդ հիմնարար կանոնները ամբողջությամբ ոտնահարվում են օրվա իշխանությունների կողմից, ապա դա նշանակում է, որ սահմանադրական կարգը տապալված է, եւ քանի որ միշտ ինքնիշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը պետք է հնարավորություն ունենա պայքարելու դրա դեմ, երբ որ սահմանադրական բոլոր միջոցները սպառված են։ Դա ժողովրդի բնական իրավունքն է։ Ну, мы